Ես Ռուբեն Ֆանարջյանն եմ, գիտաբժշկության դոկտոր պրոֆեսոր, Երևանի պետական համալսարանի նյարդավիրաբուժության ամբիոնի վարիչն եմ, նաև ղեկավարում եմ համալսարանական նյարդավիրաբուժության և գլխուղեղի կաթվածների բուժման մասնագիտացված կենտրոնը. Չորրորդ համահայկական կոնգրեսի շրջանակներում մենք որոշեցինք կազմակերպել առանձին սատելիտ սիմպոզիում, որը նվիրված է նյարդաբանության արդի հարցերին։ Ներկայացությունը շատ լայնածավալ է, դուք տեսնում եք կան ներկայացուցիչներ Միացյալ Նահանգներից, Կանադայից, Ավստրիայից, բոլոր սպիկերները, բոլոր զեկությունները իրենց ոլորտում շատ խոշոր մասնագետներ են։ Եվ ամենակարևորը, որը ես ուզում եմ նշեմ, որ մեր համագործակցությունը, որը սկսվել է տարիներ առաջ, իս համագործակցությունը ես համարում եմ Սփյուռք Հայաստան համագործակցություն, որի արդյունքում ստեղծվել են բազմաթիվ կենտրոններ, որի արդյունքում վերապատրաստվել են բազմաթիվ մասնագետներ, ինչը անկասկած բարձրացրել է նյարդաբանության, նյարդավիրաբուժության և ընդհանրապես նեյրոգիտության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում։ Ինչի համար ես շատ շնորհակալ եմ մեր գործընկերներին։ Ներկայիս կոնֆերանսը տևելու է 2 օր։ Այսօր մենք քննարկում ենք արդի հարցեր, որոնք վերաբերվում են գլխուղեղի կաթվածներին, գլխուղեղի անոթային հիվանդություններին, վաղը քննարկելու ենք արդի հարցեր, որոնք վերաբերվում են էպիլեպսիային, նեյրոմկանային համակարգին, և դուք տեսնում եք, որ ունենք բազմաթիվ մասնակիցներ, ինչպես Երևան քաղաքից, այնպես էլ շրջաններից, երիտասարդ մասնագետներ, նյարդաբաններ, որոնք անպայման կկիրառեն այս ներկայացված նորույթները իրենց ամենօրյա պրակտիկ գործնեության մեջ։ Պետք է ավելի հաճախ հանդիպել, պետք է ավելի հաճախ կազմակերպել նմանատիպ միջոցառումներ, որը ելեմ կրկնում ի նպաստ Հայաստանում բժշկագիտության զարգացմանը։ Ես բժիշկ Գասպար Իսրայելյան եմ, Տորոնտոյին եմ եկած, նյուրոպաթոլոգ։ Շատ հուզիչ օրն է այսօր ներգալալու Վահան Տարպինյանի հիշատակին, պրոֆեսոր Տարպինյանի հիշատակին նվիրված այս գիտաժողովին։ Մանավանդ Տորոնտոյին լալուս համար, որովհետև մեր քաղաքը սկսավ իրեն հետ աշխատել մոտ 25 տարի առաջ երկրաշարժեն հետո։ Մեր առաջին կոնտակտն էր Հայաստանի բժիշկներու հետ, մեր լավագույն գործներ մեր քաղաքի այդ ժամանակվա, որ ահա շարունակ է 25 տարի հետո հիրաշագերներու գոմ է։ Մեկ դվինք Վահանին, Վահանը վերադարձուց մեզ դասը, ունինք սկա դպրոց, նոր գիտություն, առաջ դիմություն և մեծ աշխատանք մեր առջև։ Ու քանգամ մեն տարի 2-3 անգամ Էդմոնտոնեն, Տորոնտոեն աշխատելու մեր դանը մեջ, պատրաստելու բժշկությունը մեր բոլորի համար։ Մենք կաշխատենք ոչ միայն բարելավելու 1 միլիոն, 3 միլիոն հայերու համար այս երկրի մեջ, մենք կաշխատենք բարելավելու բժշկությունը 10 միլիոն հայերու համար, որ կպապակին վերադառնալ իրենց դարեց դարիքներուն, ապրելու այս երկրի մեջ, բայց միշտ վստահալով, որ բժշկությունը պիտի լավը լա, որակավորը լա, առաջադեմը լա։ Վահանը մեզ առիթը տվավ ներգալալու միշտ և միշտ հոգեպես և մարմնամես այս սկան ծրագրին համար։ Ինքը ողջ է իր նկարներով, ինքը ողջ է իր աշխատանքով, ինքը ողջ է իր աշակերտներով։ Նույնպես Սամվել Եղիազյան, Էրեբունի բժշկական կենտրոնի նյարդաբանության բաժնի վարիչ։ Ես ցանկանում եմ ողջունել մեր կոնֆերանսը, քանի որ ընդամենը սկիզբն է և մենք ևս մեկ աշխատանքային օր ունենք։ Եվ բացի դասախոսություններից, որ մենք սովորաբար ունենում ենք, այս տարի մենք ունենք գործնական պարապմունքներ, հիվանդի և բուժող բժշկի և մեր հյուրերի ներկայությամբ անցկացվող գործնական պարապմունքներ են լինելու, որոնք մենք շատ արժևորում ենք, քանի որ հիվանդի հետ աշխատելու շատ կարևոր ձիրքեր ենք ձեռք բերելու, որոնց կարիքը էլ ավելի ունենք, քան տեսական գիտելիքների։
Ամեն դեպքում շատ մեծ սպասելիքներ ունենք եւ գիտելիքներ ձեռք բերելու առումով եւ նոր կապեր ստեղծելու հայրենիք սփյուռք առումով, որովհետեւ նյարդաբանության համարյա բոլոր ենթա գիտություններում մենք ունենք իսկապես փորձառու մասնագետներ, իսկապես փորձառու եւ մեծանուն մարդիկ, որոնք համապատասխան կապերի դեպքում շատ ու շատ կարող են օգնել Հայաստանի նյարդաբանության առաջ խաղացմանը եւ մենք Երևանի կազմը հատկապես շատ նպատակաուղված ենք կապվելու այդ մարդկանց հետ հետագա համագործակցության առումով։